Ցեղասպանության թեման հայ կերպարվեստում ժամանակագրական և աշխարագրական մեծ տեղ է զբաղեցնում։ Դրան բազում հայ նկարիչներ են անդրադարձել և իրենց կտավների միջոցով արտահայտվել ոճրագործության դեմ։ Սկսած 1890-ական թվականների Համիդյան ջարդերից մինչև մեր օրեր, նկարիչները շարունակում են բարձրաձայնել այդ մասին։ Դեպքերին առաջինն արձագանքել է Հովհաննես Այվազովսկին։ Նույն շրջանին են վերաբերում նաև Վարդգես Սուրենյանցի նշանավոր գործերը, ինչպիսիք են ոտնահարված սրբություն, գույսերի սպանդը, կտավները։ 1915 թվականի օրհասին նախորդած ջարդերն իրենց արտացոլումն են գտել նաև Գևորգ Բաշինջախյանի «Արարատը լուսաբացին», Ակիմ Ավանեսովի «Դարից դար» և այլ նկարիչների գործերում։ Մեր առաջ դրված էր նպատակ, եթե ցույց տալ ընդհանրապես ցեղասպանության թեման իր զարգացման բոլոր փուլերով և աշխարհագրությամբ, հնարավորինս ամբողջական, սկսած Համիդյան ջարդերի ժամանակից և նույնիսկ ցեղասպանությունից առաջ ընկած հայ արվեստի ներկայացումից մինչև ընդհուպ մեր օրյա ժամանակները, սփյուռքահայ նկարիչներ, Հայաստանի բնակվող նկարիչներ, բոլորը միասին միավորված իրենց խոսքն են ասում ազգային պատկերասրահում, իրենց վկայությունն են ներտալիս ցեղասպանության վերաբերյալ։ Դեկորատիվ կիրառական արվեստի ցուցասրահում ներկայացված են այն նկարիչների վկայությունները, որոնցից շատերը ցեղասպանության ականատեսներն են։ Նաև այդ սերնդին հաջորդած արվեստագետների գեղանկարներ, քանդակներ, գրաֆիկական և դեկորատիվ կիրառական արվեստի գործեր։ Ռաֆի Չեչչեյանն այն սփյուռքահայ նկարիչներից է, ում մանկությունն անցել է Վանից Եգիպտոս գաղթած հայ ընտանիքում։ Հայաստանի սահմաններից դուրս անգամ իր աշխատանքներով օտարազգերին պատմում է նախորդ դարում կատարված ոճրագործության մասին։ Երբ իմացա, որ վարպետներու գործի հետ իմ գործս պիտի տրվի, այդ ամենաուրախ բանն էր իմ կյանքի մեջ, այսինքն Եկեցի Լույսը անունը, որ ցույց կտա ամեն ինչ, այսինքն այս ամեն սև չարտին պատահածին մեր ժողովրդի և ազգի և գրոնի նույնիսկ պատահածին, նույնիսկ նորից լույս կա, հույս կա և ուժ կա։ Պատկերասրահում ներկայացված ցուցադրության շարքը եզրափակվում է Գրիգոր Աղասյանի 4 տասնյակ աշխատանքներով։ Զգալի մասը տրամադրել են նկարչի հարազատները, մեկ աշխատանք Մայրաթորի պահոցից է բերվել, մի քանիսն էլ ազգային պատկերասրահի հավաքածուի նմուշներն են։ Ինքը ստեղծագործել է մոտ 70 տարի և ողջ ընթացքում, հատկապես 70-ականներին և 90-ականներին է արադարձել այս ցեղասպանությունը, և ըստ այդմ ցուցադրությունում կոնկրետ հենց այդ շրջաններն են բուն ներկայացված։ Նու կարելի է համարել ցուցադրություն նաև վավերագրական, սա ոչ միայն գեղարվեստական արժեք ունի, նաև վավերագրական, քանի որ այսօր մեզանում կարելի ասել պատառիկները կորում են արդեն և հիշողության, և մենք կարևոր նշանակություն ունի հենց այդ փաստական, վավերագրական և այլնի վերհանումը։ Այս 3 ցուցադրությունները մինչև օգոստոս բաց կլինեն այցելուների համար։ Դրան զուգահեռ պատկերասրահը նախաձեռնել է նաև թեմատիկ դասախոսությունների շարք, Իմ Կոմիտասը և վերածննդի արգղիկ խորագրերով։ Մարի Խաչատրյան, Գևորգ Ավակյան, Մշակութային ազդագիր։